아유, 까르멜레코 왜 이렇게 떠오르시 Ինչ դեսա, ինչ դեսա։ Սադրում որ կարծես ոստիկան։ Ոչ չի պատմում։ Ինչ հիմքով ոստիկան։
خانم آقا بجه از اون خانه بری کشتی آی من درست اونیش بانه ماسم کشتی ایش نه اونیش میاد باتوسف خوصا باتوسا آی باتوسف گیر از خبر بزن با در یخی کت پروبلمی آمد چلتی ایدو یه ری تو راکن بار ری تو راکن چی باز را باز ایدی بورنا ایت با یاد کچی مارود ما گتا پی تو کش جانا چوبه یه سانکا بانه چه ماسم جانا بس مچه سسس سات کستانکا Սատուր կմեր Հային թուրքից, այստեղ են իրանք են հային թուրքից պահում։ Հայ մարդը տեսեք երկիրը ուր են բերել հասցրել, որ հայ մարդը այլևս ոչ թե քաղաքական թիմի դեմ խոսալու իրավունք չունի, այլ ուղիղ մեզ իրավունք չեն տալիս թուրքի դեմ խոսալու, հասկանում եք, այն թուրքի, որ իմ ընկերներին սպանել է, չեն թողում նստել եք տունը, ինչ այն տղերքին այրոպորտի ճամփեն էին փակել, տեսակ ինչ արի, հատ-հատ ջարդում է, հատ-հատ տենում եք ինչ են անում, հելեք արեք մտեք սրանց բոլորին, հասկացրեք Եվրամիության պատգամավորներ, ձեզ եմ ասում, հելելեք եկել եք այդտեղ նստել եք, ժողովրդավարությունից եք խոսում, դե համարձակություն ունեք, գնացեք Ադրբեջան, բռնապետ Ալևին ասեք, ինչ եք հայերի գերիներին փակել տակ պահում, բայց չեք կարող վրաները, ուժներդ մենակ մեր ազգի վրա, յա պատու, մի հատ կապիկ շիզոֆրենիկ եկավ նստավաթորին, սաղի ուժը մեր վրա, յա պատու, հարց եմ տալիս, ինչ կապիկություն եք անում այստեղ, ինչ ժողովրդավարություն, ինչ բարեկամություն, մենակ անարժանապատիվ մարդը կարա իր ընկերոջը, իր աղբորը սպանացի հետ գնա բարեկամություն անեն էլ մի տարի հետո, հլը մինչև իմի դիակները չեն գտնում, այդ ոնց էդ շուտ ուզեցավ բարեկամություն անել, այդ ով ուզեցավ, ազգն ուզեցավ, ազգը տենց բանա ուզեցավ, որ կապիկ բրչոտը կազմակերպել, ատենց բանա ազգը ուզեցավ, հիմա ես հայտարարում եմ, ազգը ասում է թուրքը իմ թշնամինը, թուրքը հայի թշնամինը, միլիոն ու կես մորտելա, վերջի պատերազմներին մորտելա, մենք չենք ասում ես ադրբեջանցիներին բերեք ստեղ պտի մորտենք, ոնց որ թուրքն անում, մենք այդ չենք ասում, ասում ենք բերեք ոստիկաններ պահեք, միակ հնարավոր տարբերակն է, որ մեր գերիներին հետ տան, երկու պատգամավորի կփոխենք մեր գերիների հետ, թող բերեն անվտանգությունը ապահովեն և թույլ չտան Հայաստանից գնալ, իսկ եթե իրանք ասեն բա խաբեցիք մեզ, բա դիվանագիտություն և այլն, ես էլ հարց կտամ, բա դիվանագիտություն եք ուզում, ինչ եք առանց գերի հել եք է, ինչ եք մեր գեր ունեսոր հենց ես պային բանտի մեջ ականջը կտրում, ոտքերը ջարդում, ինչ ասես անում, այստեղ էլ եկել եք ժողովրդավարությունից եք խոսում ու դիվանագիտությունից, կեղծ ժողովրդավարություն, կեղծ, հետա ձեր ժողովրդավարությունը, ազատ խոսքի համար քրեական գործեր եք արություն, և դրա համար տղեր, կատարեք հրամաններ, ինչքան եք կատարել, ինչքան եք այդպես պարճակատով կանգնելու են մարդկանց առաջ, ոգեր ու դուք էլ, այո, եղել եք առաջնագծում, դե ֆռացեք դեմքով են կող, ֆռացեք ձեր ազգի կողը կանգնեք, այդ փողը, ավտոն, տունը կորցնելու եք, Շուշին վկա, Շուշիում էլ ունեի փող, տուն, տեսակ, վաղը Երևանը հայտնվելու է այդ օրին, վաղը քսելու են այդ օրին, ես ոչ կայանալու խնդիր ունեմ, ոչ ինքնը հաստատվելու, ոչ էլ ինչ-որ բան ցույց տալու, ես եմ վտանգները, որ տեսնում եմ, ես էլ ցավը ապրելով, որպես հայ տղա,
հայ մարդեք է ձեր աշկերին նայում եմ այսին ու ասում եմ տղենք հասկացեք ինչ եք անում ես ձեր ցավն եմ հասկանում ձեր սրտի հենա բայց էսա կամ ռիսկե գնում կամ չէ կամ աճ կամ ձախ հասցրել են դրան դուք ձեր տներն էլ որ նստում եք դա գիտակցում եք ուժեղ տղերք եք մտածում եք որ թափով եք մուսկուլով եք ձիգ եք ուժեղ տղերք եք այդ ուժը հաստատելու ժամանակները գալույա հիշեք գալույա բայց ոչ դեստի ուզում եմ բացեք ասնեք որովհետև դուք եք խոչընդոտում պարոն Խուդինյան ու ջան Եթե դուք ժողովուրդ չեք, կարող ազգ չեք։ Մի ազգ չեք։ Ճիշտ եք համարում, մի հարց էլ է ձեզ, ճիշտ եք համարում։ Զեկուցեք, պարոն Խուդինյան, զեկուցեք, ասեք, թող լարա։ Զեկուցեք, ասեք, ասես մարդա եք, է չեմ կարա ճանապարհը։ Խոսում բագոները թույլա տալի որ հանձնավորության հետ ժողովրդի հետ այդպես կոսա։ Ո՞նց մեզ այո։ Այսինքն ձեր վարչանը ձեր համար։ Այդ ո՞րն է վարչանը։ Սադրիչ վարչանը ձեր։ Սադրիչ, հասա։ Ձեր քայլը ի՞նչ է։ Ձերը ի՞նչ է։ Դուք ահաժող միջոց, մի ստի բռնես տանը կանդալ։ Դուք ժողովրդի շահի մեկ պաշտոն։ Չենք սատրան, ժողովուրդը կայնած նայ։ Սատրան չանգալ։ Էդի սատրան, քեսը ու բարոխ դիրան։ Ժամանակները կանցնեն, հիշի քո խոսքերը։ Ժամանակները կանցնեն, կհիշես փելու։ Ես եմ սատրում։ Ես եմ սատրում, դե դու եք սատրում։ Ժամանակները կանցնեն, թուրքը կոտը կդնի։ Չնայած է թուրքը ոնց ոտը դնի, այստեղ դրել Ժամանակները կանցնեն, կհիշեք պարոն Խուդինյան։ Հիշեք այս օրը, հիշեք այս տեղը։ Կտենանք ով է սատրում։ Թուրքը որ հասավ քո դուռը, ես այն տղեն եմ, որ կհասնեմ քո դուռը քեզի պաշտպանելու։ Բայց այդ են նստած թուլեկը չեն գա։ Հիշես խոսքը։ Որովհետև Նիկոլը, Նիկոլը տեղ սրի կայավարի, սրի կայավարի, նայ։ Լսեք, ժողովուրդներ, ես ուզում եմ ինտերվյու տամ։ Այս մարդիկ ինձ ասում են, դու սադրում ես։ Իրանք փակում են ինձ, ես չեմ եկ այստեղ, հələ Նիկոլը դնենք մի կողք կեղծ թուրքի։ Ես եկել եմ ուղիղ թուրքի աշկերին նայ։ Եկել եմ ուղիղ թուրքին։ Ժողովուրդ, բոլոր քննքիների պատճառը մեր ոչ դիտակցված ախտն է։ Տեսեք, վրա դարձրեք։ Մի վարճան։ Ինքը տակածած է, հանգստանա ես։ Հեսա կվերցնի ձեզ։ Ժողովուրդ, հելեք արեք, հելեք արեք համերաների առաջ։ Հելեք արեք բոլոր նայեք, երիների ծնողներ, կթողեք խոսա վերջացնել, հետո դուք հավատացում բոլորը ապնենք ծուր, եւ այդ մարդիկ չեն սիրում մեր հողը։ Հելեք եկեք այստեղ, մտնում ենք, հատում ենք մեկը։ Ես մարդիկ իվերջո եթե դուք շատ լինեք, 100 հազարներով լինեք, ասենք սփռվեք այստեղ ամեն ու փակեք, մենք մեր երիներին հետ կբերենք։ Հայաստանի անտառները երիներին հետ բերելը երիներին հետ վերել է Facebook-յան ստատուս չի։ Գործողություն ունի։ Էլի գործողություն ունի։ Այս դեստիկանը կմնա իրան խոսքը։ Արդյոք հնարավոր է ներս մտնել։ Այո, եթե այստեղ հավաքվեն շատ մարդիկ կմտնեն։ Ամեն օր մեկ։ Այս ոստիկանները կթողեն ամեն ինչ կշրջվեն ժողովրդի կողմից։ Դե սա խնդիրը։ Դե թող ելնենք ան տեսնեն չեն շրջվում։ Սեր բերետավորների կտա արդեն վերվել այստեղ։ Սեր բերետավորների կբերեն ինչ ավտոբուս ոստիկանը։ Ե թող վերեն։ Թող վերեն։ Թող ժողովուրդը ներելի գա ամենավերջին պահին հենց ժողովրդը 2018 թվականի նույնը չէ։ Հիմա այս մարդիկ բաժանում են ավելի շատ։ Հա, ասեն մաների ձևերը բոլորը սարքի ես բաժանում եմ։ Տեսեք հիմա ո՞նց է։ Հիմա նայեք, ո՞նց կանցան աշխատավարձա բարձրացնում կապիկը, իրան սարքումա որպես թիկուն։ Ախեր ինչ են հրաման կատարում։ Փռացեք այս կողմ, փռացեք այն կողմ։ Ինքը չգիտի այս կողմից կայնի թե այս կողմից հրաման է տալիս։ Գիտեք քննիրը որն է, ասա կայնը կյար թևերով, պտի իր թևերով կայնը, չեն կարա ասես կայ։ Հիմա այս տղերը գիտեն։ Իրան հրամանը։ Կներեք, սպասի։ Ինչի՞ ձեր բանը։ Ասում են դե նայեք, ես թևի վրա իշքան մարդ։ Բանագետներից դուք չեք։ Ես տղեն ասումա որ թողե մի բան։ Միշտ սովորի շատ։ Ռիսկի գնա։ Ես փռամ այս կողմ։ Կտանեմ բաժին, գիտեք ինչ կանեն այս տղերը։ Գիտեք ինչ կանեն։
կտանեն, գործից կհանեն, կդատեն, ինչ ասես կանեն այստեղ գնդը։ Գերի են ենք կան։ Այս մարդիկ այսպես գերի են, ես պատասխանատու հայտարարում եմ, իրենք ընդունեն թե չընդունեն, նեղանան թե չնեղանան, այս տղերքը գերի է։ Գերի է ոչ թե այն Բաքվի գերիների նման, գերի է ներսի իշխանության ձեռը։ Գերի են, որովհետև լծակներով ասես այս մարդկանց կապել են իրանց փողով, աշխատավարձով, այս սխեմաներով սարքել են իրանց առաջ գերի։ Այս եմ ես արձանագրում։ Հիմա որ ես գերությունից այս մարդկանցը ազատենք, այդ բոլոր մարդիկ պիտի հելնեն գան այստեղ, շատանան ու շատ ասեն, տղեք, վրացեք, ուժեղ ենք արդեն, չեն կարա այդ ձեր վերադասները ձեզ խեղդեն, խեղճացնեն, ճշեն։ Այս է պետք կազմակերպել և անել։ Այստեղ գալիս ամեն մեկը հա հայտարարում է, հա ասում է, հա խոսում է, հասկացանք։ Դու կարաս, իրավ։ Թուրքը մտել է այստեղ, այստեղ նստած է, մենք խոսում ենք, ակցիա ենք անում։ Կարո՞ղ ասիրան, այստեղ քաղաքացիները ակցիա են կարաստում, ուզում են, որ ներս խուժեն, առաջարկի մոտ են իսկ երկու պատվիրակների պահել և նրանց մոխարեն, մեր բոլոր գերիներին վերադարձնել պահել, սա իրատեսական համարում եք։ Ճիշտ ասաց։ Էմանուելի առաջարկել է եւ այսպես փաստորեն նրանց ապահարում են դա։ Ես ընդունում եմ, հաստանում եմ, ընկալում եմ ձևերթված քաղաքացիների զգացմունքները, արգում եմ այդ զգացմունքները, իհարկե, բայց մենք պետություն ենք վերջնաշխով եւ հյուրընկալել են Եվրոպական միության արևելյան գործընկերության մեր ձևավորված եվրոպական պատվիրակությունը, այստեղ պետք է հաշվառվեն, որ բացի ադրբեջանցիներից այլ ազգերի այդ պետությունների ներկայացնող պատգամավորներ և էլեմենտար արական մարդկային հարգանքը Հայաստան ժամանած բոլոր մարդկանց նկատմամբ առնվազն պարտավոր են պահպանել։ Ես խոսում եմ սա որպես Հայաստանի Հանրապետության պետական քաղաքական, եթե հետևեք եղել այդ խոսքը, պատրաստ եք ադրբեջանը Վիվարկյան, ես եմ ուզում խոսեմ, մի հատ խնդրում եմ լռություն։ Վիվարկյան, առաջնորդ են, մի օր, Վիվարկյան, խնդրեմ։ Եթե որ ասում են, չեղարկեք ձեր Թելերյանի ինտերնետին, համաձայն եմ, ախպեր, նշալին հավասարվում եք, ես էլ ուզում եմ կպնում են իրանց ազգային արժանապատվությունը։ Իմ ազգային արժանապատվությունը կպնում են իրանց Արմինո դրոշը, իրանց աթար թերիքը, Թուրքիա։ Անես որ դուք իրանք իրանք չեղարկել, խնդրեմ։ Համաձայն եմ հարաբերական հարց եմ ուզում ձեզ տալ։ Նրա մասին մտածել ես, որպես մարդ, հետևել եմ նաև ընթացքում։ Հիմա Եվրամիությունը ասում է ժողովրդավարություն, հավատացեք ամեն ձևով, բայց կարում եմ նաև ձեր տեսանկյունը, ձեր դիտարկումը ամեն ինչ։ Բայց եթե Ադրբեջանը եկելուց դա մի ժողովրդ, որի ժամանակ դուք եք դերակատարում այս պայն, խոշտանգում եմ մեր դերում, ես գիտում եմ, որ կեղծ ժողովրդավարությունը այս պայն, այս վարկանին, ու մենք ոչ որ այդ օրակարգով շարժվում ենք, ես ընդունում եմ միանշանակ ներսում ներկայացուցիչներին։ Եթե չի ասում եմ պետք է կարգացեցին դրանց, այլ հիմա նույնքին ես առաջարկում եմ, մենք չենք կազմակերպել, ես օրակարգը ժողովուրդը չի կազմակերպել, դավաճան իշխանությունն է կազմակերպել, ես այլ լեգիտիմ չի, և Եվրամիությունը կեղծ, եթե ասում եմ վաղը մենք իրանց պատվիրակությանը նեղացրել ենք կամ չգիտեմ ինչ, ժողովուրդը թույլ չի տվել, որ դիզի այսպեսի կազմակերպել են, այսինքն ըստ էության մենք որևիցե պատասխանատվություն չունենք այս առումով։ Իմ հարցը հետևյալն է, որ մենք մարդկանց այս մարդկանց ցույց են տալիս, կպահենք այնքան ժամանակ, այսինքն ոստիկանները թող մեզ օգնեն, ինչեւ արդարություն են ուզում, բարեկամություն են ուզում, որ բոլոր գերիների նախնի հետ վերադարձնեն, նոր կամ ոչ արդարության օրակարգի շուրջ գերիների պարտավոր էին դերերս նույնպես։ Եթե իրենց լսենք, իրենք ասում են մեր գործունեությունը, իհարկե օրակարգում են հարցակատարված, բայց դա իշխանության հարցակատարությունը ունի վերադարձնելու իշխան իրավունքը։ Մենք այստեղ եկել ենք ձեզ այնտեղ ձեր հոգսերը, ձեր պատասխանը, մենք ներկայացել ենք, այնտեղ պատասխաններ չեն, այնտեղ ելույթներ են, որովհետև յուրաքանչյուրը ելույթը ունենում, ինքը իր ասելիքը ասում է, բոլորը լսում են, կամ ընդունում են, կամ չեն ընդունում, այնտեղ պատասխան պահանջելու տեղ չի։ Ադրբեջանցիները
տղեկի համար ինչ ասես։ Ինտեր նստած են, նաև նրանց տրվեց